ստեղծագործության մեջ հիշում եք մարդը որ օրը ստեղծվեց։ 6-րդ օրը, բայց դուք գիտեք, որ 6-րդ օրը կինը չի ստեղծվել։ Կինը ստեղծվեց ավելի հետո, որովհետև Ադամը մենակ էր։ Հիշում եք, չէ՞։ 6-րդ օրը Ադամն էր ստեղծվել ու Ադամը մենակ էր։ Այդ դեպքում ուզում եմ ձեզ հարց տալ։ Կինը երբ ստեղծվեց եւ ինչի համար ստեղծվեց։ Կինը ստեղծվեց ստեղծագործության ամենավերջում։ Գիտեք, որ ստեղծագործությունը պատրաստ էր, բայց կատարյալ չէր։ Գիտեք, միշտ ռիխ այդ ամբողջ ստեղծագործության մեջ մի բան պակաս էր։ Ու գիտեք, այդ պակասը ով էր։ Կինը, չեմ ասում ինչն էր, այլ ով էր։ Կինն էր, ամեն։ Ձեզանով ամփոփվեց, ձեզանով հասցվեց կատարյալ վիճակի ամբողջ ստեղծագործությունը։ Ամեն։ 6 օր, երբ որ Աստված աշխատում էր, ամեն օրվա վերջում ինչ էր ասում։ Բարի է։ Կնոջ պարագայում այդ խոսքը չեղավ, չէ՞։ Ես ուզում եմ ասեմ, նեղվելու կարիք չկա։ Եթե մի բան ստեղծագործության մեջ պակաս է, այդ ամեն բարի բանի մեջ, խոսքը սրան եմ բերում, ամեն բարի բանի մեջ, եթե պակաս կար, դուք պատկերացնում եք այդ պակասը լրացնելու համար, եթե անգամ չասվեց, որ բարի է, եթե բարի չի, ապա ինչ է, սքանչելի է։ Ամեն։ Հալելույա։ Ծննդոց 2:18-ում գրված է, եւ Տեր Աստվածն ասեց, որ լավ չէ, որ մարդը մենակ լինի։ Նրան մի օգնական շինեմ, իրեն հարմար։ Նույնպես ուզում եմ ասել, որ ստեղծագործության մեջ տղամարդուն որևիցե հարմար բան չկա, ավելի հարմար բան չկա, քան կինն է։ Կին եւ տղամարդ ստեղծված են իրար համար։ Ամեն։ Եվ գիտեք, եթե մարդիկ սրա գաղափարը, սրա օգտակարությունը չեն կարողանում հասկանան, չեն կարողանում սա իշահ իրենց օգտագործել, խնդիրը ոչ թե ստեղծագործության մեջ է, ոչ թե կնոջ կամ տղամարդու մեջ է, այլ մոտեցումների մեջ է։ Ամեն։ Եթե տղամարդուն Աստված դրեց որպես իշխան ամբողջ ստեղծագործության վրա, որ պահի, փայփայի, շինի, աճեցնի, ավելի լայնացնի տարածքը, ես ուզում եմ ասեմ, հեսա մեր պահած աշխարհը։ Այնպես որ այստեղ հարցը ոչ կինն է, ոչ տղամարդը, այլ մեր մոտեցման մեջ է։ Ամեն։ Բայց ես գիտեմ մի բան, որ երբ որ Ադամը այդ կատարյալ ստեղծագործության մեջ շփվում էր, իր օրը անցկացնում էր, տրտում էր, մի բան պակաս էր իր կյանքում, մի բան չէր բավականացնում, դա կինն է։ Ամեն, ամեն։ Այնպես որ դուք մի հայտնություն եք ստեղծագործության մեջ։ Առակաց 31-րդ գլուխը տղամարդը չի ներկայացնում, Սողոմոնը չի գրել, այլ սա Լեմուելի մոր խորհուրդն է իր որդուն։ Ես ուզում եմ մենք այսօր մի քիչ ոնց որ այդ տեսանկյունից համել նայենք։ Ոնց է մայրը կամ կինը խորհուրդ տալիս իր որդուն։ Ամեն։ Նայեք, ուրիշ բան է, երբ որ տղամարդն է ընկալում ու հասկանում կնոջ ներաշխարը, բայց ուրիշ բան է, երբ որ կինն է խորհուրդ տալիս ինչպիսի կին փնտրեն։ Միտքը հասկանում եք, չէ՞։ Այսինքն առակաց 31-ը ինչի համար է հասցրած կատարյալ վիճակի, ինչի համար է Տերը թույլ տվել, որ սա տեղ գտնի Աստվածաշնչում։ Որովհետև ամենաիդեալական մոտեցումն է, կինն է ներկայացնում կնոջը, ոչ թե տղամարդը։ Սխալվելու հավանականություն համարյա թե չկա։ Հասկացաք, չէ՞ միտքը։ Հիմա այս տեսանկյունից նայենք առակաց 31-ը։ Առաքինի կին, ով կարող է գտնել։ Հետո շարունակում ասում, նրա գինը գոհարներից շատ ավելին է։ Սիրելիներս, առաքինի կին, ով կարող է գտնել, ով որ գտել է, ինչ է գտել, մեծ թանկարժեք բան է գտել։ Ինչ որ մի մեծանուն մարդ, գիտեք ինչ է ասել։ Ասել այն տղամարդը, որ
կանանց մասին վատ կարծիք ունի, ինքը կանանց նայում է մեկ կնոջ միջոցով։ Հասկանում եք, ում հետ որ ինքը ունեցել է հարաբերություն, ում հետ որ ինքը ունեցել է խնդիր, մնացածին ինքը նայում է այդ մի կնոջ միջոցով։ Եվ այսպիսով Լեմուելը գրում է իր մոր խորհուրդը, ասում առաքինի կինով կարող է գտնել, նրա գինը գոհարներից շատ ավելին է։ Նրա վրա վստահ է իր ամուսնու սիրտը եւ ավարի կարիք չի լինի։ Նա իր կյանքի բոլոր օրերին նրան բարիք կբերի եւ ոչ թե չարիք։ Նա բուրդ եւ քթան կփնտրի եւ իր ձեռքի հոժարությամբ կգործի։ Իհարկե մեր ժամանակներում քթան չեք գործում, մեր ժամանակներում բուրդ չեք փնտրում եւ այլն, բայց գիտեք ձեզանից ամեն մեկը իր տան համար շահ բերող մարդ է։ Ամեն մեկը ձեզանից իր տան համար այն ավելացնող մարդ է, բարիք բերող մարդ է, ամեն։ Ասում է բարիք կբերի եւ ոչ թե չարիք։ Հալելույա։ Ասում է նա վաճառականի նավերի նման է։ Նրա հացը հերվից է բերվում։ Ինչ է նշանակում վաճառականի նավերի նման է։ Վաճառականի նավերը, եթե ուղղակի նավ լիներ սենց, նա նավի նման է։ Հարց կառաջանար, այդ ինչ նավ է, ինչ խորհուրդով է, ռազմական նավ է, թե լիքը հարցեր կառաջանար, չէ՞, ու ամեն մեկս մի բան կտրամաբանենք։ Կանայք հավանաբար ռազմանավեր են կամ սուզանավեր են, այն որ ջրի վրայից չեն երևում, բայց տակից մեկ էլ տեսար գմփոց են անում, բայց փառք Աստծուն, որ Աստվածաշնչում գրված է ինչ կարգի նավ են։ Ես ուզում եմ ասեմ փառք Աստծուն կանանց համար։ Սիրտս գոհությամբ լցված է։ Ու ավելի շատ գիտեք ինչի համար է գոհությամբ լցված, ես մտածում եմ, բա որ Ադամը հանկարծ բավարարվեր հեն կենթանիներով, էլի, ինչ էր լինելու մեր վիճակը։ Շարունակության մեջ ասում է, արտի մասին է մտածում եւ առնում այն, իր ձեռքի պտղից այգի է տնկում։ Պատկերացնում եք, եւ սա թագավորին տրվող խորհուրդ էր։ Թագավորական ցեղին տրվող խորհուրդ էր։ Լեմուելի մայրը չէր ասում, գիտես Լեմուել, զավակս, դու թագավոր ես, այտենց բաների վրա կարած չնայես, այս որակներին մի նայի։ Անկախ ամեն ինչից, մայրը գնահատել է կնոջ մեջ այս որակը, ամեն, եւ անկախ մեր ստատուսից, մեր նյութական կարգավիճակից, մենք կարանք ասենք, մենք այսօր օրինակի համար քաղաքում ենք ապրում, ոչ ցանում ենք, ոչ հնձում ենք, մեզ այդ պետք չի։ Հարցը ինչի, պետքա թե չէ։ Սրանք որակ են աշխատասիրության, ստեղծելու, մտահոգության, իր ընտանիքի մեջ կյանք դնելու, բարություն բերելու, բարերություն բերելու, ամեն։ Փառք Տիրոջը։ Ասում նա հասկանում է, որ իր առևտրի շահույթը լավ է, նրա ճրագը գիշերը չի հանգչում։ Նա իր ձեռքը մեկնում է իլիկին եւ իր ափով ճախարակն է բռնում։ Նա իր ձեռքը պարզում է աղքատին եւ ձեռքը մեկնում կարոտյալին։ Նա իր տնեցիների համար ձյունից չի վախենում, որովհետև ամբողջ ընտանիքը բրդյա կարմիր հանդերձներ է հագել։ Ժամանակին արել է, դրել է, պատրաստվել է։ Ցուրտը իր համար գալիք դժվարությունները, ձմեռը, որ ցանք ու հունցք չկա, իր շտեմարանները արդեն լցված է։ Ամեն։ Եվ այդքանով հանդերձ ինքը ձեռքը կարոտյալից, սովածից չի զրկում, այլ կերակրում է, այլ օրտնում է, ամեն։ Շարունակության մեջ ինչ է ասում, ասում է, նա իր ձեռքը պարզում է աղքատին եւ ձեռքը մեկնում է կարոտյալին, նա իր տնեցիների համար ձյունից չի վախենում, որովհետեւ ամբողջ ընտանիքով բրդյա կարմիր հանդերձներ են հագել։ Նա ծածկոցները շինում իր համար, նրա հանդերձը նուրբ, գործվածք ու բեհեզի ծիրանի է։ Նրա ամուսինը ճանաչված է քաղաքի դարպասներում, երբ նստում է երկրի երեցների հետ։ Վաու։ Ես ձեզ արդեն հասցրել եմ ինչ-որ առիթով ներկայացնեմ, ինչ է նշանակում քաղաքի դարպասներ։ Եթե հիշում եք, քաղաքի դարպասների մոտ է հավաքվում քաղաքի խորհուրդը, սենց ասած, մտավորականությունը, որտեղ քննարկումներ են լինում, որտեղ գցում են, բռնում են, քաղաքականությունն է տեղ, առևտուրն է տեղ, ամեն բանը տեղ է։
Եվ գրված է, որ նրա ամուսինը իր կնոջ պատճառով հարգարժան ատեղ։ Ամեն։ Եվ գիտեք ինչքանով որ դա իմ պատիվն է, դրանից առավել իմ կնոջ պատիվն է։ Ամեն։ Գիտեք, բայց միևնույն ժամանակ նրա պատիվը իմ պատիվն է, որովհետև կինը ամուսնու փառքն է։ Եվ մենք մեկս մյուսիս պակասն ենք լրացնում։ Իրար վրա ամուսինները փառք են ավելացնում։ Ամեն։ Փառք Աստծուն։ Շարունակենք 28-րդ խոսքից, ասում է նրա որդիները կանգնում են եւ երանելի են կոչում նրան։ Նրա ամուսինը եւս գովաբանում է նրան։ Շատ աղջիկներ են առաքինի եղել, բայց դու նրանց բոլորից էլ գերազանցեցիր։ Սուտ է վայելչությունը եւ ունայն գեղեցկությունը, այն կինը, որ երկյուղում է տիրոջից կգովաբանվի։ Նապոլեոն Բոնապարտը մի այսպիսի միտք է արտահայտել, սիրելիներս, ասում է գեղեցիկ կինը շոյում է աչքերը, բարին սիրտը, առաջինը հրաշալի իր է, երկրորդը գանձ, գանձ, նորից կարդամ միտքը ըմբռնեք, գեղեցիկ կինը շոյում է աչքերը, բարին սիրտը, առաջինը հրաշալի իր է, երկրորդը գանձ։ Մի նմանատիպ օրինակ էլ կա Բալզակն ասել, ասում Աստված ստեղծել է կնոջը սքանչելի, Սատանան դարձրել է նրան լավիկը։ Լավիկը, էսի տղաների բառապաշարա։ Երբեմն աշխարհը հենց այսպես է դարձնում, ու ցավոք սրտի շատ աղջիկներ առաքինի, շատ աղջիկներ լավ ընտանիքում մեծացած, իրանց պրոստը դարձնում են լավիկը, սքանչելից դառնում են լավիկը, հասկանում եք։ Բայց ինչ ասում Աստծո խոսքը, ասում է սուտ է վայելչությունը եւ ունայն գեղեցկությունը, այն կինը, որ երկյուղում է տիրոջից, նա կգովաբանվի։ Գեղեցկությունը լավ բան է, սիրելիներս, Աստված կնոջը գեղեցիկ ստեղծեց, ամեն։ Եվ երևակայի չկա տգեղ կին, մանավանդ եթե հոգու գեղեցկություն կա, ամեն։ Շատ հաճախ, երբ որ մարդիկ ձգտում են սիրունների հետ ամուսնանան, այդ ամուսնությունը երկար չի տևում, որովհետև տեսքի հետ են ուղղակի ամուսնանում, ներքին արժեքները չկա։ Իսկ մարդը ապրում է ներքին արժեքների հետ, ոչ թե արտաքին տեսքի։ Ինչքան որ լավ է արտաքին տեսքը, դրանից ավելի լավ է ներքին արժեքները։ Գիտես, մենք ինչ հայտնություն ունենք, մեր արժեքը դրա մեջ էլ կդրվի։ Եվ այսօր աշխարհում ինչ որ կա, այդ ուղղակի աշխարհի հայտնությունն է, մարդկանց հայտնությունն է։ Ոմանք գնում են հարստության հետևից իրենց արժեքը հետա, ոմանք գնում են իշխանության հետևից իրենց արժեքն հետա, ոմանք գնում են Աստծո հետևից իրենց արժեքն հետա։ Ամեն։ Ու փառք Աստծուն ձեր համար, որ դուք ընտրել եք ճիշտ ուղին։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Շարունակության մեջ 31-րդ խոսքում ասում է տվեք նրան իր ձեռքի պտղից եւ թող նրա արարքները գովեն նրա քաղաքի դարպասներում։ Կինը երջանկության հրավեր է, սիրելիներս, ամեն տղամարդու համար։ Հնարավորություն է նորովի դրսևորվելու, հնարավորություն է ուղղակի երջանիկ լինելու։ Մի հատված էլ ուզում եմ կարդալ Ռեյ Բրեդբերի մեջբերումից, շատ յուրահատուկ, շատ խորն է գրել։ Այս իրա գրածը մոտավորապես 2 անգամ խորությամբ կարդացել եմ, որ ըմբռնեմ, այս ինչ է գրել։ Հələ ես կարդամ, դուք լսեք։ Եթե կարիք եղավ, էլի կասեք կկարդամ, եթե կարիք եղավ, էլի ասեք, էլի կկարդամ։ Լավ։ Ասում է, ով է տղամարդկանցից իջել խավարի մեջ եւ վերադարձել այնտեղից որդու կամ դստրեր հետ։ Ինչպես դա անում են կանայք։ Այդ քնքուշ, ժպտացող արարածները տիրապետում են բարի մի գաղտնիքի։ Այդ հրաշալի ժամերը, որոնք
ընդգրկել են ժամանակը, նրանք կերտում են մարմին, որին վիճակված է կապել անվերջությունները։ Շնորհը նրանց մեջ է։ Նրանք ընդունել են հրաշալի ուժը եւ այլևս չեն մտածում այդ մասին։ Ինչու մտորել ժամանակի մասին, եթե դու ինքդ ժամանակն ես, եթե ջերմության եւ կյանքի մեջ ձևացնում ես քեզ ակնթարթի մի պահը։ Կարող եմ նորից կարդամ։ Ձեզ հուշեմ խոսքը ինչի մասին է։ Ով է այն տղամարդը, որ խավարի մեջ է իջնում, ունտեղից վերադառնում է, կամ տղայի կամ աղջկա հետ։ Կինը ցավերի տառապանքի միջոցով է ունենում երեխա, ու ինքը դրան համաձայնվում է գնա այդ մահվան շուքի ձոր, այնտեղից որպեսի հետ վերադառնա կամ իր աղջիկ երեխայի հետ կամ տղա երեխայի հետ։ Ասում է ով է այն տղամարդը, որ իջել է խավարի մեջ եւ վերադարձել այնտեղից որդու կամ դստրերի հետ։ Սա մենակ կինն է անում։ Շարունակության մեջ ասում է ժպտացող, քնքուշ արարածները տիրապետում են բարի մի գաղտնիքի։ Որն է այդ գաղտնիքը։ Այդ հրաշալի ժամերը, որոնք որդեգրել են ժամանակը, նրանք կերտում են մարմին, երեխայի մարմինը, այն հղիության պրոցեսը, այն որ դժվարությամբ այդ ամեն ինչը տանում են, այդ ժամերը, որոնք ժամանակների ապագայի հետ է կապված, հասկանում եք, որին վիճակված է կապել անվերջությունները, չէ որ այդ սերնդի միջոցով է անվերջությունը շարունակվում, չէ որ որդեծնության նորից այդ շարունակելու միջոցով է կյանքը կյանքի հետ կապվում, չէ, միտքը հասկանում եք, չէ, շարունակության մեջ ինչ ասում է շնորհը նրանց մեջ է, նրանք ընդունել են հրաշալի ուժը եւ այլևս չեն մտածում այդ մասին։ Ու շատ մայրեր, շատ աղջիկներ այլևս չեն մտածում, որ իշնեն, գիտեք, այդ չարչարանքներից, այդ չգիտեմ ոնց որ նկարագրված է խավարից այնտեղից երեխա բերեն։ Իրանք ընդունել են այդ շնորհը, ել չեն մտածում դրա մասին։ Դա դարձել է ձեր ապրելակերպը, դա դարձել է այն միջոցը, որտեղից դուք համարցաք, հոպ իջան վերցրեցին եկան 9 ամիս։ Այո, այդ երջանկության գինը կինն է վճարում։ Ամեն։ Ինչու մտորել ժամանակի մասին, եթե դու ինքդ ժամանակն ես, եթե ջերմության եւ կյանքի մեջ ձևացնում ես քեզ ակնթարթային մի պահ, փառք Տիրոջը, մարդիկ մտածել են, գրել են, փորձել են ներկայացնել, արժեքավոր եք սիրելիներս, շատ մեծ արժեք ունեք, եւ գիտեք, ինչ կցանկանամ ասել, որ Հիսուսը իր եկեղեցու հարաբերությունները իր հետ նմանեցրեց հարսի եւ փեսայի։ Եթե Հիսուսը մեզ նմանեցրել է եկեղեցին, նմանեցրել է հարսի հետ, մենք ոնց կարանք նսեմացնենք, ցածրացնենք կնոջ դերը։ Ամեն։ Ես այսօր չեմ ուզում ոչ ուսմունք եմ տալիս, ոչ ինչ պետք է անի կինը, ոնց պետք է լինի կինը։ Չէ։ Ես ուղղակի ուզում եմ այսօր ասել, որ ձեզանից ամեն մեկը հիասքանչ է։ Կին արարած է երկրի վրա յուրահատուկ ստեղծագործություն, ստեղծագործությունից դուրս։ Դա վերջին շտրիխն էր ստեղծագործության, որ Աստված դրեց եւ դրանով ասեց վերջ, կատարյալ է, այ հիմա կատարյալ է։ Այն ինչ որ բարի էր, ավարտված չէր։ Ամեն։ Ես ուզում եմ, որ այսօր սա ձեր մեջ դաջված լինի։ Բարին դեռ ավարտված չէր, որովհետև կինը չկար, հայտնված չէր։ Հասկանում եք։ Ստեղծագործության ավարտը եղավ այն ժամանակ, երբ որ կինը հայտնվեց։ Մի բան ավել ասեմ ձեզ։ Տղամարդը եթե ստեղծվեց հողու փոշուց կամ կավից, Աստված կնոջ հումքը ավելի կատարյալ տեղից վերցրեց։ Ամեն։ Այդ հարցը հլա Աստվածաշնչյան այդ խոսքը հող էր, հող դարձի ում ա վերաբերվում, տղամարդուն թե կնոջը։ Փառք Տիրոջը։ Եվ այդպես է, այո, կանայք անմահության համար են ստեղծված։ Ամեն։
Դրա համար տղամարդիկ պետք է լավ քահանայություն անեն, որ իրանց կանայք անմահության մեջ բնակվեն։ Փառք Աստծուն, սիրելիներս։ Եվ մի բան եմ ուզում ասեմ կվերջացնեմ։ Այսօր փորձել եմ ինչքան հնարավոր է հայտնիների խոսքերից համատեղ եմ այսօրվա քարոզի հետ, որ ավելի սենց բովանդակային լինի եւ կարծիքը այնպես չլինի, որ մենակ իմն է։ Ես ուզում եմ այսօր ներկայացնել մի ամբողջ մարդկության մտածող մարդկանց կարծիք այստեղից, ինչ են մտածում կանանց մասին, ու ես էլ իրանց հետ։ Հիմա թող մեծամտություն չլինի, թե մեծամեծների հետ ինձ էլ եմ այստեղ ներկայացնում, բայց ավելի շատ ես եմ ներկայացնում, իրանց էլ վերել եմ հետս։ Փառք Տիրոջը։ Ուրեմն Օնորե դե Բալզակը մի այսպիսի միտքել է արտահայտել, ասում է պնդել այն գաղափարը, ու այս գաղափարը դուք շատ եք լսել, ամենուրեք եք հավանաբար լսել, եթե դուք եղել եք աշխարհի շրջապատում գոնե մեկ անգամ, որտեղ շոշափվել է հարց, կին եւ տղամարդ, այս թեմային հաստատ առնչություն ունեցած կլինեք։ Պնդել այն գաղափարը, որ անհնար է ողջ կյանքում սիրել միայն մեկ կնոջ, հայտնի խոսակցություն է, նույնքան անմիտ է, որ ենթադրել, որ տարբեր մեղեդիներ նվագելու համար երաժիշտը կարիք ունի տարբեր ջութակների։ Մի ջութակով տարբեր մեղեդիներ լինում է, չէ՞ նվագել։ Ուրեմն պնդել այն գաղափարը, որ անհնար է ամբողջ կյանքում մեկ կնոջ հետ ապրել ու սիրել այդ մեկ կնոջը, ասում է այնքան անհեթեթ է, որքան որ կարելի ասել երաժիշտը, եթե հիմա պետքա ուրիշ մեղեդի նվագի, վերցնի ուրիշ ջութակի վրա նվագի, եթե պետքա մեղեդին փոխվի, ուրիշ ջութակի վրա նվագի։ Հասկանում եք։ Հնարավոր է ապրել մեկ կնոջ հետ ամբողջ կյանք։ Աստվածաշունչը թույլ չի տալիս, որ կին արարածին, ամենագեղեցիկ ներկայացուցիչին ստեղծագործության մեջ որևիցե մեկը անարգի։ Ամեն։ Եթե այդ հրաշալի ստեղծագործությունը, հիասքանչ ստեղծագործությունը իրան չի դարձնում լավիկը, չի իշնում այն պատվավոր պատվանդանից եւ իրան ուղղակի դարձնում լավիկը, դրա համար եկեղեցում խրախուսվում է սիրելիներս։ Աստծո պատկերով ստեղծված մարդը, որպեսզի միշտ մնա իր ստեղծողին հավատարիմ, իր ստեղծողի սկզբունքներին հավատարիմ, ամեն։ Փառք Աստծուն։